Հույն թուրքական անցակետում հայերևան կարկում են հաղթելու են։ Հունաստանի հայ համայնքը նախ ավտոերթով շարժվել է անցակետ, հետո քայլերթով փակել է այն։ Ակցիայի մասնակիցները հույն թուրքական անցակետում բարձրաձայնում են այն, ինչը պատերազմի սկզբից ամբողջ աշխարհի մեր հայրենակիցներն են պահանջում. Ճանաչել Արցախի անկախությունը, դատապարտել խաղաղ բնակչության թիրախավորումը և սանձել թուրք-ադրբեջանա ահաբեկչական ագրեսիան։ Թուրք-ադրբեջանական ագրեսիայի դեմ բողոքի ակցիայի կազմակերպել Վարնայի հայերի միությունը, Բուլղարիայի հայ համայնքի ակցիան սկսվել է ավտոերթով։ Հաջորդ կանգարը Գալաթայում Զորավար Անդրանիկի հուշարձանն էր, ակցիայի մասնակիցները պահանջել են միջազգային ահաբեկչության դեմ պայքարում հայերին միայնակ չթողնել։ Փարիզում 20,000 հայեր նախ հավաքվել են Ֆրանսիայի խորհրդարանի դիմաց, հետո երթով հասել են Ադրբեջանի դեսպանատուն։ Ակցիայի մասնակիցները հիշեցրել են ռազմաճակատում գոյամարտ է և նոր ցեղասպանությունը կանխելու միակ լուծումը Արցախի Հանրապետության ճանաչումն է։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։